Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք բանակցային գործի մասնագետ Արթուր Մարտիրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Երեք աշխարհը կրկին ցնցվեց Իրանի հրթիռային հարվածներից ուղված Իսրայելին։ Խոսվում է, որ 500 հրթիռ է արձակվել, խոցված տարբեր թիրախների մասին, մամուլում տարբեր տեղեկություններ կան։ Իսրայելական ամերիկյան կողմը նշում է, որ գրեթե ոչ մի բան չի խոցվել, իրենք խոցել են 95% հրթիռների։ Իրանական կողմից այլ կարծիք կա, Մոսադի կենտրոնակայանը խոցելու, ռազմաբազաներ խոցելու F-35-ներ շարքիցան 20 հատ, այո, Ռիանովսին այդ մասին խոսեց։ Եվ գիտեք ինչն է, շատ տարօրինակ է, նման դեպք կրկնվել էր ապրիլին, անոնսվեց, որ իրանական հրթիռները ժամ առ ժամ ներկայացնում են, թե ուր հասավ, և դրանց հետո ամեն ինչ հանդարտվեց։ Իհարկե հիշեցնեմ, որ դրան նախորդել էր իրանական գեներալի սպանությունը, դա համարվեց Իրանի հարվածը։ Այս դեպքում Հզբոլայի և Համասի ղեկավարների սպանությունը, գեներալի սպանություն, և սա համարվեց Իրանի պատասխանը։ Պարոն Մարտիրոսյան, շատերը, երբ որ մտնում ենք Facebook-յան տիրույթ հայկական, հա, հիմա իրանական այդ կոնֆլիկտի մասնագետները շատացել են, տարբեր կարծիքներ են հնչում։ Հիմա մենք փորձենք հասկանալ, հա, մեծ պատկերով, մերձավոր արևելքում ինչ է կատարվում, Իրանի այս հարվածները ինչ են նշանակում, արդյոք սա հանգեցնելու է մեծ պատերազմի, թե սա ժամանակակից բանակցային բանակցությունների ձև է։ Դե ես ոչ իրանագետ եմ, ոչ էլ իսրայելագետ եմ, չնայած Իսրայելում աշխատել եմ կողմերի հետ և ինչ-որ պատկերացում ունեմ, հա, բայց ես ուրիշ, ուրեմն, ոլորտի մասնագետ եմ, այդ ոլորտում կա նաև խաղերի տեսություն, որպես վերլուծական ինչ-որ մտեցում, հա, խաղը ճիշտ հասկանալը, և այդ խաղը ճիշտ հասկանալը դեր 1960 թվին Թոմաս Շելինգը շատ հայտնի մի հատ գիրք է գրել, ուշացումով հետո ստացավ ինքը իր Նոբելականը, ոչ այդ գրքի համար, բայց այդ գիրքը հակամարտության ռազմավարություններ, միջուկային գերտերությունների, ուրեմն, հակամարտության, սառը պատերազմի ժամանակ ինքը առաջարկել էր ինչ-որ կոնցեպտուալ մոտեցում, ոնց հասկանալ ինչ է տեղի ունենում, և ամենակարևորը, ոնց են կողմերը զսպում իրար, այսինքն զսպելը։ Եվ դրա հետ զուգահեռ ինքը մտցրեց մի գաղափար, որը որ հիմա մենք եթե վերլուծենք, ոնց որ թվում է, թե իսրայելական կողմը համոզված է, որ բոլորը ծանոթ են այդ գրքի հետ, Քենեդի դպրոցի հիմնադիրներից մեկն էր Շելինգը, և Քենեդի դպրոցով անցած իսրայելի քաղաքական գործիչները Հարվարդով և Միացյալ Նահանգներում պարտադիր կարդացած կլինեին այդ գիրքը։ Ուրեմն, իսկ նաև իրանական կողմը, ոնց որ իրանք այդ գրքի բանով են, այդ կոնցեպտուալ է։ Տեսությունը պրակտիկային վերածել մերձավոր արևելքում։ Հա, ինչու՞մ նա տեսությունը, դա կոչվում է brinkmanship, հայերեն չգիտեմ ոնց ասել, բայց եզրի, դեպի եզր տանող խաղ, հա, դա տենց խաղ է, ինչու՞մ նա այդ խաղը, որ երբ որ դու գտնում ես ճգնաժամի մեջ, դու ավելի սրում ես, ավելի սրում ես, որ տանես դեպի եզր, ու այդտեղ այդ խաղը ավելի բարթանում է, ինչու, որովհետև դու ուզում ես մյուս կողմին բացադրես, ինչ հետևանքներ կարող է լինեն, եթե մենք անցնենք մյուս փուլ, հա, պատերազմական մյուս փուլ։ Բայց այդտեղ շատ կարևոր է, որ կողմերը ինչ-որ բաներ ունեն, անորոշությունը որպես գործիք օգտագործեն, և մենք տեսանք Պարսկաստանը ինչպես այդ անորոշությունը օգտագործեց, հա, հանի սպանությունը Համասի ղեկավար եղավ հուլիսի 31-ներ, անցել է 2 ամսից ավել, նոր իրանք հիմա Հանիեի բանն են պատասխանում, թե իրանք պատասխանում են այդ բոլորը միասին, հա, չնայած իրանք խոստացան այն ժամանակ, որ պատասխան լինելու, բայց պատասխան չկար, այդ անորոշությունն էլ է դառնում ոնց որ շատ պարադոքսալ ձև, այո, իհարկե, որովհետև դու չգիտես երբ է պատասխանելու, ինչպես է պատասխանելու, հա, այդ անորոշությունը որպես գործիք։ Երկրորդը, և շատ կարևոր է, որ դու կարողանում ես ցույց տալ մյուս կողմին, որ դու պատրաստ ես միջև վերջ գնալ, և քո սպառնալիքները վստահելի են, դու
պետք է ցույց տաս, որ դու ունակ ես։ Օթի մեջ չես խոսում ուղակի։ Հա, դու կարող ես անել, շատ անգամ լինում այնպես, որ առաջի քայլով կամ երկրորդ քայլով, հիմա մենք տեսնում ենք ապրիլ ամսի, ես երկրորդ բանն ադեպնա, հա, երբ որ այդպիսի massայական հարված եղավ, դու ցույց ես տալիս մյուս կողմին, ինչ ես դու ունակ անել եւ ինչ որ առնորոշություն ես թողում, որ դրանից ավելի կարող ես անել։ Հիմա իհարկե կողմերը պատերազմը այնպես բանա, որ այն Otto von Bismarck-ի ասած, երբ են ստում մարդիկ որսի եւ պատերազմի ժամանակ, եւ կա այդ պատերազմի մշուշը, եթե կարդում ենք մի կողմը շատ հաջող է, ասել են բոլոր նպատակները, մյուս կողմը ասում է ոչ մի բանի չեն հարվածել եւ այլ, բայց միայն այդ պատասխանը չէր, հա, շատերը կարողա չնկատեցին, ինչ տեղի ունեցավ նաեւ երեք Հայֆայում եւ Տել Ավիվում։ Քանի իսրայելցի զոհվեց, հա, աբեկչական հարձակումներ տեղի ունեցան, 8 հոգի ասացին դանակով եւ ատրճանակներով հարձակում։ Այո, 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 դրանք պատահական չէին, չէ՞, որ այդ օրը նույն այդ բանին տեղի ունեցան։ Ինչ ասում Իրանը, միայն օթից չի որ հարվածելու ենք, այսպիսի բան էլ կա, պրոքսի, այսինքն պատ։ Էլի պրոքսին էլ օգտագործելու, իհարկե բոլոր պրոքսիները օգտագործելու են, բաց պատերազմը լինելու։ Նաև Շելինգը խոսում էր հաղորդակցման մասին, հա, դու ոնց ես հաղորդակցում մյուս կողմին, դե հիմա շվեյցարական կողմին են հասցրել բանը Պարսկաստանը, բայց Միացյալ Նահանգներին, իրանք հասկանում են, որ Միացյալ Նահանգներում այսօր իշխող, ուրեմն, Բայդենի ադմինիստրացիան, նաև ժողովրդավարական կուսակցությունը շահագրգռված չեն, որ լայնածավալ պատերազմ սկսվի։ Դե պատերազմ խոցելի են նաև ամերիկյան բազաները, դրա մասին է խոսքը, չէ՞, որ կարանք հարված ենք, եւ Միացյալ Նահանգներում հասկանում են, եւ 6 բազան երևի դժվար թե, որովհետեւ շատ լավ պաշտպանված են, բայց միայն դրանք չեն Միացյալ Նահանգների, ուրեմն, բազաները եւ շահերը տարածաշրջանում։ Բայց ավելի կարևոր մի հանգամանք կա, որը որ ինձ թվում է Պարսկաստանը լավ հասկանում է։ Ես նայում եմ դե իսրայելական ծայրահեղ բաները, հա, Լիկուդը եւ այլ, ոգևորվել էին շատ։ Պարսկաստանը հարվածում է, իրենց իրանք ոգևորվում են։ Ինչից։ Վերջապես հիմա մենք կարող ենք Պարսկաստանը, ուրեմն, վերադարձնել պարսկական կայսրության օրերին։ Դա տարբեր բաներ էին ասում, գրում եւ այլն, բայց դու հասկանում ես, որ այնց մարդիկ, որ այնեն չի, որ մարգինալ։ Մարգինալ կամ բան, հա, դու հասկանում ես, որ այդ մարդը լուրջ այդ մտնոլորտի հետ կապեր ունի, բաներին մտածելակերպը հասկանում ես։ Ուրեմն, հա, իրանց համար դա հնարավորություն է անցնել լայնածավալ պատերազմի հիմա, օգտագործելով դա որպես սադրեցինք, վերջը ստացվեց, հա, Պարսկաստանը պատասխանեց, այհիմա որ պատասխանել եք, տեսեք մենք ինչպես ենք պատասխանել։ Բայց Իսրայելին դա պետք է մեծ հաշվի։ Նա տեսեք, բոլորը սպասում են, որ անմիջապես պետք է պատասխան լինի, ասում են պատասխան կլինի երբ, եւ որտեղ մենք կորոշենք։ Ապրիլից հետո եղավ պատասխան, եղավ պատասխան։ Շատերի համար երևի աննկատելի բան անցավ այդ պատասխաններից մեկը, բայց դա կարևոր պատասխան էր։ Հարվածեցին եւ S-300-ը, որը որ տեղադրված էր իրանց միջուկային կայանի մոտակայքում, դուրս բերեցին շարքից Իրանում։ Իսրայելական ուժերը, Իսրայելը, այո, այո։ Ինչու դա արվեց, որ էլ եմ ասում, դու ցույց ես տալիս մյուս կողմին, դու խոցելի եք։ Հա, ինչ են ասում հիմա ցայրականները։ Եկեք ոչնչացնենք, ուրեմն, Իրանի նաֆտա արտադրական այդ կարողությունները եւ ատոմային օբյեկտները։ Եւ ատոմային օբյեկտները, դե ատոմայինը չգիտեմ էլ ինչ կամ բանա, որովհետեւ մենք նաեւ անորոշներից մեկը ինչու՞ն է, ասկամ ժամանակ խոսում ենք, ունի զենք, զենքի արդեն մակարդակի պատրաստ ուրան եւ նյութ, եւ կարող է պատահի նաեւ չփորձարկած զենքը արդեն Իրանը, թե՞ չէ։ Այսինքն դու հարվածում ես այդտեղ, իսկ նրանք ոնց կարեն պատասխանել, այդ անորոշությունը կա։ Դրա համար ցանկությունները մի կողմ, բայց ասենք թե հարվածեցիք նաֆտային կարողություններին Իրանի, դա ի՞նչ է տալու։ Դա տալու է նաֆտի գների աճում, ու դա հարվածելու է ոչ Բայդենին, այլ Խարիսին եւ ինչ։ Ինչու՞։ Որովհետեւ մասնագետները գիտեն, բոլոր մեր իշխող նախագաները, այն ինչ որ անգլերեն կոչվում է incumbent, միշտ օգտվել են, դա ինձ մի գործիք է, որով դու կարաս օգտվես։ Հիմա էլ նայում է երեք Vance Evil-ի այդ դեբատը, ավելի քաղաքակիրթ բաներ, հա, ոնց որ շուն կատ ուտելու մասին չկար, բայց կար
այն ինչ որ ամերիկացիների համար շատ կարևոր է տնտեսությունը։ Այսինքն դա հարվածելու է ամերիկյան տնտեսությանը։ Ամերիկյան ամերիկացի ընտրողը ոչ թե խոսքերին է հավատում քաղաքական գործի, այլ ինչ արժի այսօր իմ մեքենայի մեջ բենզինը լցնելը։ Եթե գները միջև ընտրություններ բարձրանում են, առավելություն ստանում է այն, ով անդիմախոսն է ստանում, հա։ Իսկ եթե գները ցածր ես պահում, եթե գները ցածր են, ասում ես տնտեսություն լավ է, ինքը հավատում է քեզ, որովհետև տեսնում է, որ դա իրոք ցածր է։ Հիմա եթե գները, երեք նայեցի գները մի պա, 70-ից միջև 74 բրենդը աճել էր, $4 ոնց որ թվում է շատ չի, բայց եթե պատերազմ եղավ, եթե իրոք Պարսկաստանին դուրս բերեցին խաղից, հետո պետք է խնդրես ուրեմն, որ Սաուդի Արաբիան, ՕՊԵԿ-ը լրիվ փոխեն, ժամանակը սուղա, չես կարա հասցնես, գները հարվածելու են ժողովրդականը։ Ես հիմա մի շահի մասին խոսեցի, բայց այդ շահերի վերլուծությունը շատ կարևոր է, դու պետք է հասկանաս, ինչ շահեր ունեն տարբեր կողմեր, որոնք որ ընդգրկված են այդ խաղի մեջ։ Դրա համար իհարկե Նատանյախուն շատ կուզենար, ինքը ոնց որ ճիշտ պահը բռնել է, երբ որ Միացյալ Նահանգների համար շատ դժվար է ասել ոչ, ինքը կարա ինչ որ բաներ անի, իրանք չեն կարող իրան զսպեն ոնց որ, բայց բոլոր գործիքները օգտագործում են, որպեսզի իրան զսպեն, Իսրայելին զսպեն։ Ես չեմ ասում, որ ես կարող եմ ասել հստակ ինչ պատասխան է լինելու իսրայելական կողմից։ Իրանք միգուցե որոշ քաղաքական ուժեր Իսրայելում ծայրահեղ աջակողմյանի ուժերը կուզենային, որ լայնածավալ պատերազմ լիներ, բայց այս պահին զսպում է նաև Միացյալ Նահանգները, որովհետև ինչու, տեսեք, իրանք ասում էին, մենք շատ հզոր ուրեմն համակարգ ունենք, մեր հոպը լրիվ ծածկել է, գմբետ կոչվածը, ոչ միայն գմբետ, այնտեղ համակարգ է, բայց դիմել էին Միացյալ Նահանգներին, և Միացյալ Նահանգները ինչ են ասում, մեր ուրեմն օգնությամբ կարողացաք խոցել, բոլորը խոցել, 95%, չգիտեմ որ տոկոսը, ինչ ասում Պարսկաստանը, Պարսկաստան Իրան ասում է, որ չէ, չեն կարողացել խոցել։ Հիմա որտեղ է ճշմարտությունը, ես չգիտեմ, դե երևի մեջտեղում է ճշմարտությունը, դե դա չգիտենք, դժվար է ասել, բայց հասկանալի է, որ այս խաղը դեր ավարտին չի հասել, որովհետև միևնույն է, գալու է կամ պետք է փոխվի լրիվ Իսրայելի մոտեցումը, հա, որը դժվար է ինձ այս պահին պատկերացնել, որովհետև իրանք շատ մոտ են, ինչին են մոտ, մոտ են այն ծրագիրը վերշական ինչ որ բանի հասցնել, որը որ սկսվել էր դեր 90-ական թվականների կեսերից անցած դարվա, հա, եւ դա ո՞րն է, դե ամերիկյան նեոկոնսերվատորները, որոնք որ որոնց համար Իսրայելը շատ կարևոր բան է, հա, իրանք ինչ էին ասում, իրանք պետք է նոր ինչ որ առաքելություն աշխարհում, եւ այլն, ասում էին ժողովրդավարություն աշխարհում, մեկ նաեւ միջին արևելքում, իսկ միջին արևելքում մենք ունենք մի ժողովրդավար երկիր, դա Իսրայելն է, բայց անելու ենք այնպես, որ ամբողջ միջին արևելքում լինի ժողովրդավարություն, Եվ եղավ քաոս ամբողջ միջին արևելքում։ Բայց հիմա ասեղա որ խնդիրը, ոչ այնքան ժողովրդավարություններ իրանց է դարձրում, այլ անել այնպես, որ խաղից դուրս բերել բոլոր Իսրայելի դեմ կարևոր խաղացողներին, արաբական հիմնականում։ Եվ այդպես էլ եղավ, եթե մենք հետևենք ինչ տեղի ունեցավ, սկսվեց Իրաքից, շարունակվեց, եկանք Լիբիայով, հասանք Սիրիա, արաբական գարունը Սիրիան դուրս եկավ, Եվ մյուս կողմից հայտնվեցին արաբական երկրներ, որոնք պատրաստ էին համագործակցել, հիմա այդ համագործակցությունը դժվար է այս Գազայի եւ Բեյրութի ֆոնի վրա բանալ, բայց ոնց որ չեն ուզում ներքաշվեն իրանք այդ հակամարտության մեջ, ինչ որ ասենց բան են պահում, Իրանն է մնացել, Պարսկաստանը նամնացել։ Ուրեմն եթե Պարսկաստանի հարցն է լուծենք, դա նշանակելու է, որ վերջնական մենք հասել ենք մեր նպատակին։ Այսինքն Իսրայելին նշանակեն, այսպես կոպիտ ասեմ, հա, մերձավոր արևելքի ժանդար։ Ոչ, չէ, ոչ միայն ժանդար նշանակեն, այլ լուծեն Իսրայելի ամենակարևոր խնդիրը, շրջափակված եք թշնամիներով, մենք այդ թշնամիների հարցը լուծել ենք Իսրայելը եւ Միացյալ Նահանգները, նեոկոնսերվատորները, նեոկոնսերվատորներին հետո միացան նեոլիբերալները, այնպես չի, որ մեծ տարաձայնություններ կան իրանց մեջ, բայց այդ է խնդիրը, որ լուծել դարավոր անվտանգության խնդիրը փաստորեն Իսրայելի համար։ Պարոն Մարտիրոսյան, հիմա ձեր վերլուծությունից ես հասկացա, որ հիմա այս պահին Իսրայելին պետք է մեծ պատերազմ, որպեսզի վերջնական իր խնդիրը լուծի անվտանգային, մի փոքր ճշգրություն, որոշ ուժերին Իսրայելի նախընտրելի կլներ, որ այդպես լիներ,
Եվ այս պարագայում Իրանին այդ պատերազմը այս պահին բոլորովին պետք չէ։ Բայց պատրաստ է սկսել։ Դե ինչ կամով են իրանք պատրաստ, ես չգիտեմ, պարզա որ իրանք պետք է ասեն, որ իրանք պատրաստ են, իրանք շատ ցավալի ուրեմն հարվածներ են հասցնելու եւ այն այդ Շելինգի նկարագրած հենց խաղն է։ Գիտեք, Շելինգի միջև Շելինգ նույնիսկ տեսությունը խաղերի տեսության մեջ կամի տեսություն, որը կոչվում է Հավի Վասկը։ Հավի Վասկը այդ զրոյական խաղա, ինչու՞ն եմ նշ, ես կարամ հաղթել միայն, եթե դուք պարտվեք, դուք կարաք հաղթել, եթե ես պարտվեմ, զրոյա, մեկը պետքա զրոյ ստանա, ուրեմն մենք մտնում ենք այդ խաղի մեջ, դե Կարիբյան ճգնաժամը դրա բանն էր, հավար, ուրեմն օրինակն էր, իսկ ինչու՞ն է խաղը, երկու մեքենա պատկերացրեք գնում են իրար դեմ դիմաց, և ով առաջինը շեղվեց, նա հավն է, այսինքն թույլն է, թարթեց շեղվել։ Հիմա այդ խաղերի մեջ այդ պատրաստականությունը կորցնել վերահսկողությունը խաղի Շելինգն է գրում, նաև մյուս կողմին ոնց որ իրացիոնալ ռացիոնալություն լինի, որպես մյուս կողմը հասկանա, որ ես պատրաստ եմ միջևերջ գնալ, ով է հաղթում այդ խաղի մեջ, այն մեկը, որը ղեկը գցում է դուրս, որ դու տեսնես, որ ղեկ չունեմ, այո, գնում եմ միջև վերջ, ուղի գնում եմ միջև վերջ, այդ պատրաստականությունը պետք է Իրանը պարզա, որ պետք է հայտարարի, ցուստա, որ իրանք պատրաստ են միջև վերջ գնալ, ուրիշ հարց, թե դա էլ եմ ասում, նշանակում է արդյոք, որ ես ասում եմ, որ մեծ պատերազմ չի լինելու, այս պահին առնվազն, որ Միացյալ Նահանգների շահերը եւ այլն ելնելով այդ բաներից, ոչ, որովհետև մնում են փոփոխականներ, կարևոր հոգեբանական, քաղաքական եւ այլն, որոնք այսօր ոչ մեկ հստակ չի կարողանա հաշվարկի, ոչ Տեհրանում, ոչ Թել Ավիվում, հա, այդ սխալ հաշվարկի հանգեցնել, հա, այդ մեծ պատերազմը, ցամաքային պատերազմ, հա, ուղղակի սխալի բանով, հա, այդ մարդկային սխալվելը, վրիպելը, թերագնատելը, բան անելը, տեսեք, ես հոկտեմբերի 7-ից ինձ համար ամենամեծ հարցը հետևյալն էր, ոնց պատահեց, որ հսկայական, հզոր լրտեսական այդ համակարգը, որ Իսրայելը ունի, չկարողացավ կանխատեսել հարվածը Համասից, հա։ Միգուցե կազմակերպված էր։ Մի վարկան էս համարտում։ Հիմա այս ֆոնին, երբ որ մենք տեսնում ենք, ինչ կարողություններ Մոսադը ունի, հա, Թեհրանում։ Թեհրանում նշանակվում է մարդ, անձ, որը որ պետք է հակա-իսրայելական ամբողջ գործունեությունները կառավարի, պարզվում է, որ Մոսադի ագենտ է։ Մոսադի ագենտ է։ Կամ նայում ենք, տեսնում ենք Փեջերի պատմությունը, կամ նայում ենք, տեսնում ենք, ոնց հարվածեցին Խեսբոլան, հաշվարկեցին, ուրեմն ներսից մարդունային եւ այլ, հաշվարկեցին եւ հարվածեցին, գլխատեցին եւ այլ, ոչ միայն Նասրալային, այլ շատ այլ մարդկա։ Հիմա այդ ֆոնին հոկտեմբերի 7-ի այդ վրիպում էր, թե չեմ ուզում մտնենք մենք ինչ-որ բաների մեջ, հա, ուղղակի վերլուծենք, հասկանում, միգուցե սահրանք է, ավելի սուր է այդ հարցը լինելու, եւ ես համոզված եմ, որ այդ հարցը տրվելու է նաեւ Իսրայելում, երբ որ պատերազմները կամ պատերազմը կավարտվի կամ միջև է, չգիտեմ, եթե իշխանապողություն եղավ, անպայման այդ հարցը դրվելու է, ոնց տեղի ունեցավ, այդ ինչ էր, դե մենք հիմա ոնց որ ես շատ հանգամասում եմ, ոնց որ Պլատոնի Քարանձավի մեջից նայում ենք շողքերը, հա, շողքեր, ստվերներ ենք տեսնում ու փորձում ենք վերլուծել, ես չեմ վստահում մարդկանց, որոնք որ միանշանակ ասում են «էս է լինելու եւ վերջ», որովհետեւ ոչ մեկ ասիմետրիան անգամ է ինֆորմացիան, որ դու չես կարող ոչ մի աղբյուրին այսօր վստահել, ինֆորմացիան ոնց որ շատ է, բայց ո՞րն է վստահելին, ինչ տեղի ունեցավ, դա շատ է պարագայում, այո, այո, հենց այդ է խնդիրը, բայց մեզ համար, Հայաստանի համար, դե այ այդ ենք ուզում հասկանալ, որովհետեւ շատերը կանխատեսում են, որ եթե Իրանը ներքաշվի մեզ պատերազմի մեջ, ապա մենք այստեղ կարող է խնդիրներ ունենանք, որովհետեւ ադրբեջանա-թուրքական տանդեմը կարող է օգտվել այդ հանգամանքից, Զանգեզուրի միջանցքի խնդիրը լուծել եւ այլն եւ այլն, կան նման վտանգ, տրամաբանություն տեսնում եմ այդտեղ, ես նույնիսկ այդ սցենարի մասին շատ շուտ է խոսում, երբ որ արցունը այսպես, այ Պարսկաստանը տեսեք ինչ հայտարություն արեց, որ ինքը չի հանդուրժի, եթե Հայաստանի սահմանները փոխվեն եւ այլ, դա գիտեք վերլուծաբաններն, որոնք կընկնում են հայտարությունների հետևից, այսինքն քաղաքական գործիչը հայտարություն արեց, իսկ ինձ ավելի կարևոր է հասկանալ, որ շա իմ մասին է խոսքը գնում,
հա, ինչ առաջնահերթություն ունի այդ շահ Պարսկաստանի համար, այս պարագայում։ Եվ ինչա պատրաստ դրա համար անել Պարսկաստանը։ Պարզա, որ եթե Պարսկաստանը մի կողմից ավելի մեծ վտանգներ ունենա կենսական եւ զբաղված լինի այդ պատերազմով, մեծ լայնածավալ պատերազմով, ուշադրությունը շեղված կլինի այս կարևոր շահը, բայց կենսական նշանակություն ունեցող շահ չի։ Կարևոր է։ Այսինքն, հա, անվտանգային մեծ խնդիր։ Ուրեմն ուշադրություն շեղածությունը ռուսների խոսքի օրինակ կարևորությունը խորանանք հիմա Ուկրաինայի հետ կապված, հա, ոնց էլ տարբեր այլ շահեր կարևոր դարձան իրենց համար։ Հիմա վերադառնալով Պարսկաստանին, ինչու՞ նա նաև մեզ համար, ինչու՞ նա այդ սցենարի վտանգը, որովհետև ոչ միայն այդ անորոշությունից կարան օգտվեն թուրքերը եւ ադրբեջանցիք, այլ ադրբեջանի կարևորությունը արևմուտքի համար եւ իսրայելի համար այդ դեպքում կաճի, հա։ Եթե աճած չի, եթե հիմա կարողանում է Ալիևը իրանց ասել ոչ տարբեր հարցերում, որտեղ նույնիսկ խախտում է միջազգային օրենքը եւ իրանք աչքերը փակում են, դուք պատկերացրեք ինչ կարողություն կարող ունենա այդ դեպքում, հա, լայնացած։ Այսինքն, եթե օգտագործվի պլազդարմ Իրանի դեմ։ Այո, ես հիմա դրա համար ասում եմ, այդպիսի սցենար հնարավոր չի, ասել որ դա հնարավոր չի, հնարավոր սցենար է։ Ինչ կամով այդ սցենարը ուրեմն հավանական է այս բանը, իհարկե այդ հավանականությունը կախված է նաև Իսրայել Պարսկաստան կլինի պատերազմ, թե չէ, բայց նաև ռուսական կործանես։ Այո, այստեղ կա ռուսականը, բայց նաև կա Ալիևի հաշվարկները։ Արդյոք ինքը պատրաստ կլինի այդ պայն օգտվել պայից, հա, ինչի՞ց է կախված դա լինելու։ Սա պահ, օգտվեմ, թե կարող վտանգավոր լինի ինձ համար։ Այստեղ իհարկե տարբեր կարող է բաներ լինել, մասնագետները պետք է աշխատեն, գիտեք, սցենար պլանավորումը դա միայն ապագան նկարագրելը չի, ինչ որ նարատիվ ապագայի մասին տալը։ Շատ անգամ մեթոդաբանական այնպիսի սխալներ են դուրս։ Սա հաշվարկ է, սա սցենար պլանավորման հետևը։ Բարձրագույն մաթեմատիկա կարելի ասել։ Հա, հավանականությունը հաշվարկելու, իսկ հավանականությունը հաշվարկելու համար դու սկզբից պետք է կարողանաս նույնիսկ այդ փոփոխականները մոդելավորես, հասկանաս ինչն է կարևոր, ինչը հետևեմ, ինչը կարևոր չի։ Իսկ Հայաստանում նման ինստիտուտներ չկան։ Դե ես չեմ տեսնում, գեոպոլիտիկ հաշվարկներ չկան։ Ես չեմ տեսել, բաց YouTube-ում, ես չեմ տեսել, որ այդպիսի վերլուծություններ լինեն, ինչ որ մարդիկ խոսում են, հա, շատ եւ երևի ինչ որտեղ, հա, ասում եք սցենարը, ես ասում եմ հնարավոր է այդ սցենարը, բայց մենք կարողացել ենք հաշվարկենք այդ սցենարի հավանականությունը, մեկ, իսկ երկրորդը ամենակարևորը, ինչ պետք է արվի գործնական, որպես արտաքին քաղաքականության ուրեմն գիծ, ինչ պետք է արվի, որ մենք խուսափենք այդ սցենարից։ Մեկ, իսկ եթե հնարավոր է, նույնիսկ այնպիսի ռեսուրսներ օգտագործենք, որ տրանսֆորմացնենք այդ, օգտվենք։ Հիմա ինչու է դա ամենադժվարը Հայաստանի համար։ Փոքր երկիր ենք, ասում ենք ռեսուրս չունենք, այդ քարտեզը որ ցուց են տալիս մեզ, եթե դա է ազգը, պարզա որ դու պետք է նստես, սպասես քո բախտը ոնց է, ոնց է գտան կամ չեն տա։ Հա, կամ գտան կամ չեն տա, ասես այ չտվեցին, որովհետև մենք ճիշտ էինք, բայց չէ, չտվեցին, որովհետև իրանք ուրիշ հաշվարկներ ունեն, բայց երբ կտան, դա մի ուրիշ հարց է։ Սա է խնդիրը, հասկանում եք, իսկ մենք ունենք ռեսուրս, բայց մենք այդ ռեսուրսը ի վիճակի չենք արդեն էֆեկտիվորեն համարյա արդեն, դե ինչ որ բայեր կային, որ ավելի նմանվում էր էֆեկտիվ օգտագործման, շատ լիակատար, լիարժեք օգտագործում այդ ռեսուրսի, որը մարդկային ռեսուրսն է։ Ահա, ես չեմ տեսնում։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, փորձենք ամփոփել մեր մասով արդեն։ Դուք նշում եք, որ բոլոր հնարավորությունները պետք է հաշվարկվեն, համապատասխան միջոցառումներ ձեռնարկվել, իշխանությունը ինչ է ասում։ Ասում է, տեսեք, աշխարհում նման բան է կատարվում։ Պոզիտիվ մտածեք։ Հա, պոզիտիվ մտածեք։ Վտանգը կա ադրբեջանան թուրքական։ Հետևաբար մենք եթե մի քիչ փոխում ենք մեր մտածելակերպը, կարծրատիպերը, թուրքերին ու ադրբեջանցիներին այլ աչքով ենք նայում, այսինքն բարեկամական երկրի։
Եվ պայմանագիր ենք կնքում խաղաղության Ադրբեջանի հետ, ավտոմատ չեզոքացնում ենք այդ վտանգը Ադրբեջանի հարձակման։ Ծիծաղելի է հնչում, պարոն Մարտիրոսյան, բայց շատ շատերը Հայաստանում հավատում են այս տարբերակին, որ կարող է նման բան լինել։ Ես քանի որ լրացել էր այդ Մյունխենյան պայմանավորության գործարքը, այո, դի սեպտեմբերի 30-38-ի ֆաշիստական Գերմանիայի եւ եվրոպական կետերից։ Ինձ շատ հետաքրքիր էր, ես չէի տեսել, ուրեմն Հայաստանի, ուրեմն ասեք մեր պարլամենտի անվտանգության կոմիտեի քննարկումը, տեղից ինչ որ մեր բերումներ էր ինձ ուղարկեցին, ուրեմն ստացում էր, որ Չեմբերլենն էր իրական հերոսը, որտեղ նախաղաղություն բերեց։ Դա ես դա անվանում եմ կրուտիտի բարձր արվեստ։ Չէ, բայց դա նույնիսկ ծիծաղելի չէ, պարոն Մարտիրոսյան։ Դե հիմա տեսեք ինչու՞ն է խնդիրը։ Նախ եւ առաջ դու փաստաթուղթ ստորագրելով չես ասում խաղաղության, խաղաղությունը դա լրիվ ուրիշ բաներից է կախված, նա առաջ երթին վստահությունից։ Եվ կողմերը պետք է ուզենան այդ խաղաղությունը, այնպես չի, որ դու մենակով անգել ես բանի, ուրեմն մաքի ամբյոնից խոսում ես պոզիտիվի և բալնի, ուզում ես ցանկանում ես, բայց մյուս կողմերը այլ նպատակներ ունեն, այլ ուրեմն խնդիրներ են ուզում ուծեն, և քո հաշվին, քո տարածքի հաշվին, և չեն հրաժարվում այդ ծրագրերից, դու շարունակում ես խոսել դրա մասին։ Իրան, բայց ստենց մի խնդիր է, չէ՞, տեսեք, ժամանակին ես հիշում եմ, շատ ճիշտ բան ասեց Նիկոլ Փաշինյանը, ասեց, որ միչև վերջի կետը համաձայնված չի, մենք չենք ստորագրում, համաձայնություն չկա։ Դա մոտեցում է բանակցային, մենք բանակցում ենք, հա, մենք հասկանում ենք, որ կողմերի համար ինչ-որ մի փոքր կետ կարող ավելի կարևոր լինի, քան նացած 14-15 կետը։ Հիմա ադրբեջանական կողմը ասում է այն, ինչ որ ինքն էր ժամանակին ասել, իսկ ինքը ինչ ասում, ինքը ասում է, դե եկեք պայմանագիրը ստորագրենք, այն, ինչ որ պայմանավորվել ենք, այ դրա մասին ստորագրենք, իսկ այն նացածը այդպիսի ռազմավարություն էլ կա, կոչվում է դեքապլինգ, առանձնացնել, այսինքն հարցեր կա, որոնց շուրջ մենք չենք կարող պայմանավորվենք, եկեք առանձնացնենք, բայց դա արվում է միջև բանակցությունները, ոչ թե արդեն մտնելով բանակցություններ այդ օրակարգով, ասելով, որ 16 կետ է լինելու, իսկ հետո ասել, եկեք էս առանձնացնենք, այստեղ ստորագրենք, դա ի՞նչ է նշանակում, դա նշանակում է, որ իր համար, իր անձնական քաղաքական շահերի համար շատ կարևոր է այդ փաստաթուղթը ստանալ։ Այ ես ինչ եմ հասկանում, այսինքն իշխանությունը պահելու համար, պարոն Մարտիրոսյան, մեզ ու ձեզ համոզելու, որ սա է խաղաղությունը, ես բերեցի ձեզ խաղաղություն, Չեմբերլենի ասած, ես բերեցի ձեզ խաղաղություն, որը հանգեցրեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Ես չեմ ասում, որ մենք անցնելու ենք նույն ճանապարհով, որ պատերազմը պարտադրի, կարող է նաև պատերազմ չլինի, ստեղ խնդիրը գիտեք ինչու՞ն է, որ Փաշինյանը պատրաստ է այդ ձեր ասած Թուրքի եւ ադրբեջանցու հետ լավ ապրելու համար գնալ այնպիսի ուրեմն զիջումների, որոնք որ ոնց որ պետք է անընդունելի լինեն, որտեղ արդեն ինքնությանն է բանը հասել, հա, արդեն էլ տալու բան չկա, մնացել է ինքնությունը, ոնց որ ես չեմ ուզում շատ կոպիտ ասել, ոնց որ ծնողների տանես հանձնես, հիշողությունը քո ծնողների մասին տանես հանձնես, դե իշխան, ես էլ վերցրեք տարեք, բայց ինձ հանգիստ թողեք, էլի շատ եմ խնդրում հանգիստ թողեք, դե իշխանությունը թանկ բան է, դա պահելը շատ ջանքեր է պահանջում, եւ այս պարակային, պարոն Մարտիրոսյան, ստացվում է, որ Փաշինյանին պետք է մի հատ նույնիսկ դատարկ թուղթ, որի վրա գրված է խաղաղություն, ինչ թուղթ է լինի, դատարկ կլինի, բայց ադրբեջանցի կետը չեն տալիս, դե խնդիրը այդ է, որպեսզի ինքը արտահերտ կամ հերթական խորհրդարանական ընտրությունների ժամանակ թափարի ժողովրդին ասի 21-ին ես խոստացել եի խաղաղություն, ամբերցրեք ձեր խաղաղության թուղթը, դե դրանից հետո ի՞նչ կլինի, արդեն էական չի, հա, ես խաղաղություն բերեցի, բայց հետո այլ ինչ որ բաներ կլինեն, հանգամանքներ կլինեն, կփոխվեն, ինչ որ մեկին մի այլ մեկին կմեղադրենք, ասենք այս պատճառով, մի բան կլինի, մի բան կլինի, այս պահին դիր լրիվ օպորտունիստի մտածելակերպ, այս պահին ինչ անեմ, որ իմ շահերից, իմ անձնական շահերից, ես չեմ ասում հանրային շահերից, իմ անձնական քաղաքական շահերին նպաստող ինչ որ բան ստանամ, ու մի գուցե ինքը իրոք հավատում է, որ, բայց ես դրան էլ չեմ հավատում, որովհետև ինքը մի քանի անգամ ասել էր, որ թղթով չի լինում խաղաղություն, դե դժվար է հասկանալ, թե ինչին է հավատում, որովհետև ամեն օր տարբեր բան, իշխանությունը պահելուն է հավատում, այո, շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, հյուրընկալվելու համար։
Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք բանակցային գործի մասնակից Արթուր Մարտիրոսյանին, կհանդիպենք։